Սանելի եւ նաեւ մի քանի դետալների կարող ասա ագատան խնդրեմ։ Ու կարոզալ շամ ասել մի փոքր բան գլնի, հա շատ ճոխ գլնի ասելը, այստեղ հետաքրքիր էր նա, որ այս համանրական բարը փոխումները ասացը, ասվեց, որ ժողովրդի պահանջվածքն է, որպես օրակարգային հարց, բայց կարծես թե վարչապետը այնքան խիստ անհանգստացած է, որ անձամբ սկսել է կուկլետներ բաժանել։ Ինքը իրանով ապոլի մի գործընթաց էր, որևէ մեկնաբանություն տալես փուլում ասել, որ ինչ կլինի, բոլորս տեսնում ենք, հա, ինչքան վատ լոգոցիկ մշակեցին, ինչքան վատ ձևի փորձում են բաները կարգավորել, էլի ասեմ, որ հետաքրքիր է նա, որ քաղաքական ոչ մի թիմ, ոչ մի շտաբը չձևավորեց, այլ քաղաքացիական ինչ-որ թիմ եղավորը, որ ձևավորեց։ Եվ այսօրվա դրությամբ ինձ թվում է, որ տարեք Արոյի ԱՅՈ-ի զգաղափարը ի սկզբանե պարտության է մատնվելու, որովհետև ինքը ուղղակի անիմաստ է, որտեղ ինքը ուղղակի ինչքան ուզում է պտտեն ու սարքեն հեղափոխության, ինչ-որ սենց, հա, վերջաբան կամ ոնց ուզում են անվանեն, հա, իրենք այսօր Դոն Կիխոտի պես պայքարում են, հա, այդ քամու այդ բաների դեմ, որտեղ չկա դիմացի կողմ, չկա պայքարելու, ես չեմ հասկանում ինչ են անում, դու փորձեն անել, տեսնենք ինչ կդառնա էլի։ Ամենդպս իրավիճակը մարտի վերջին կարծում եմ ավելի կսրվի, հա, կլարվի մի փոքր, որովհետև եւ Արցախում ունենք ընտրություններ, եւ եթե ինքը դստեղ ունենք այդ բանը հանրաքվե ասածը, ու կարծում եմ, որ դա բավական բան կորոշի, որովհետև իշխող ուժերը արդեն 2 տարի իշխանության են, եւ եթե լիգիտիմ դարձել են իշխանավորներ, ապա այս 2 տարվա ընթացքում իրենց համակիրների բանակը ոչ թե պիտի պակասեն, այլ պիտի ավելանա, եւ բնականաբար այս հանրաքվե ասածը կամ ինչ ասածը, որ դերում օրակարգային հարց, պիտի առանց մեծ դժվարությամբ անցներ, բայց ոնց տեսնում ենք, սա ոչ վտանգ են զգում ու իշխող ուժերը, հասել են մակարդակի, որ վարչապետը մետրոյում մինչև բուկլետներ է բաժանում։ Դեմոկրատիա է, ես սրան դեմոկրատիա չէի անվանի, որտեղ նախկին 2 տարում վարչապետի իր մեքենայի չիչա, ձևազգետ մայրերի հետ չհանդիպեց, ոչ մի նման ակցիա չարեց, հաթաթա տվեց, որ փողոցը փակում ենք, չէ՞, միջնի ներքև եւ այլ, բայց մենք ունեցանք, չէ՞, դեպքերը ոչ ենք մոռացել, ես մի տարի առաջ ա եղել, կես տարի առաջ ա եղել եւ այլ, ու հիմա այս կտրուկ դեմոկրատիայի այս արտահայտումը, հա, մի փոքր շինձու է, մանավանդ երբ որ դա համեմվում է կամուրջից ինչ-որ մարդ փրկելու եւ այլ, շոուներով, բնականաբար սա արդեն դառնում է շինձու օրակարգ։ Այն որոնում շոու չի մտածում, որ նախկին իշխանություններից է, թե Շմետ Լուսարուքի պարոնիցյան նախարարն էր, այնպեսի Ջեյմս Բոնդի անդրսևորումներ կար, որ գնաց, հասա, փորձեց, մանուշակները գյուղ գնալ, ինչ-որ սենց, ինչ-որ ինքը շատ սիրում, ինչ-որ բամբանյականներ է սարքում, որը որ այսօրվա Հայաստանի այսօր հասական իրավիճակում մի փոքր անհասկանալի է այս թատրոնը, բայց դա ասում եք, ապրենք, տեսնենք, կարևորը, որ մենք ավելի շատ հանդիսատեսի դերում ենք, քան գործող անձի, հասկացաք, գործող անձի դեռ մտածեն, թե ոնց են իրենց, հա, եպած ճաշը վերջում, հա, հարամցնելու ժողովրդին, որտեղ ինչ վերաբերում է հենց հանրաքվեի բնույթին, համոզված կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ուզեք հպարտ, ուզեք ոչ հպարտ, 90%-ը չի հասկանում, թե ինչի համար ինքը քաղաքացի կամ ոչ է։ Ընդ որում, այստեղ քննադատում է, որ ճիշտ պահված չի ոչի կողմից, որովհետև մեծ հաշվով հանրությունը տեղյակ չի, ուղղությամ պետք է տեղեկացնել ինֆորմացիա բանն ինչ ու մեխոսն ինչի մասին։ Դե այստեղ մենք առաջի պահին, երբ որ հայտարարվեց հանրաքվեի լինելու մասին, իշխող ուժերը ամեն կերպ ջանում էին, որ այդ ոչի շտաբը ձևավորվի, նույնիսկ Արմեն Սիմոնյանը արտահայտվեց դրա մասին, որ ձևավորեք, մի ուշացրեք եւ այլով, սա շատ կարեւոր է, որ ձևավորվի այդ ոչի շտաբը, եւ շատ կուզեին, որ այդ ոչի շտաբը ձևավորեր որևէ մի քաղաքական ուժ, ում հետ իրենք պայքարեին, որովհետեւ այսօրվա դրությամբ այս իշխանությունները միայն պայքարելու ձև է գիտեն, ոչ թե կառուցելու, շինելու, այլ պայքարելու ու քանդելու։
փաստացի այսօր չունեն դիմացը, հա, հակը քշիր, ու մենք պիտի պայքարել, ու իրենք չգիտես ու մենք են պայքարում, չգիտես ինչի համար են պայքարում, չգիտես ինչ հատ տալու իրենց ես համայալակը, հարակվեն, ավելին ասեն կաղաքացների 90% չգիտի ինչին հարյով կվերկելու, ուսեց մենք ապստրակտ ինչ-որ իրավիճակում են գտնվում, թողաց մենք բոլոր գործերը, հիմա առելի գումարներ են ծախսվում, որ ես հանրակրում տեղի ունենա, որքան գիտեմ միայն լոգոյի ձևավորման և դիմիջային գործերի վրա արդեն հա բավականին մեծ գումար հա դրամաշնորհ հատկացվել, ու մենք տեսնում ենք այդ դրամաշնորհի հա արդյունքը, չեմ կարծում, որ կլինի մեկը օգացի, որ դրական բանա ստացվել, չեմ էլ կարծում, որ Հայաստանում դիզայներ չունեինք, հա, ու չկար որևէ մեկը, ով կկարողանար մի փոքր ավելի բան, նորմալ պարկես, ես չգիտեմ, հա, գեղեցիկ ինչ-որ բան սարքել, քան այդ քառակուսի տարրերն են, որ այսօր սպրված են քաղաքով մեկ ինչ-որ անհասկանալի ֆոների վրա, անհասկանալի կոչերը։ Ինչի վրա են շեշտադրում անում, ինչն է սխալ։ Շեշտադրում անում հների մերժելու, բայց հների ոչինչ չեն ասում այս հարակվեի մասին, հները ուղղակի ասում են, որ սա Ապոլինի գործընթաց է, ոնց ես հասկացա, ես չգիտեմ հները ասելով ում են հասկանում, որտեղ ամենահին երևի Նիկոլ Փաշինյանն է։ Ամեն դեպքում ասա, ոնց հասկանում եմ, ոչ մեկը, նույնիսկ համայնադրական դատարանը, ոչ մի պաշտոնական, ես չգիտեմ, ոչ, եւ այլ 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 բաներ չի ասել, որքան ես գիտեմ, հա, եթե սխալվում եմ հուշեկին, ասվել է, որ Ապոլինի գործընթացը, այո, Ապոլինի գործընթացը, որտեղ իրավաբանները բավական հիմնավորված դա ասում են, ես էլ հավատում եմ իրավաբաններին, ես ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի հակված եմ մասնագետների կարծիքը լսելու, եւ սա քաղաքական գործընթաց է, եւ արդեն 2 տարի է Հայաստանում տարբեր քաղաքական գործընթացներ են գնում, որտեղ անձնային շահեր եւ այլ եւ այլ թաքցվում են ինչ-որ իրավական ինչ-որ մասին գաղափարների տակ, հա, երկրորդ նախագահի ձերբակալությունը, տարբեր մարդկանց ձերբակալությունները եւ այլ եւ այլ բաներ, այս բաներ, որոնք որ ասա իրավաբանության հետ ոչ մի կապ չունեն, այսպես ասեմ, այնպես որ սա էլ կարող է հանգիստ, հա, այդ սոուսի տակ, այսպես ասեմ, կարող է սա էլ։ Ակցիային հա հանրատանակ, ինչպես դուք տեսակ եք ակցիան, աղջկա պաստառը պատրելը, ես ինչ եք դրա անունը ակցիա դրել, մարդը քաղաքացիական դիրքորոշումը արտահայտեց, վստահ եմ, որ երևի մեզանից շատ էլ նույն դիրքորոշումը կարտահայտեին, ու այն մարդիկ, ովքեր վերցրել են այդ բուկլետները, դեռ չի նշանակում, որ հետո չեն պատրաստել, որտեղ այսօրվա դրության վախի մթնոլորտ կա, և մարդիկ կարող են նաև վախենալ, նման քայլ անել, այս աղջիկը ուղղակի անվախ իր դիրքորոշումը արտահայտեց, պատրաստ գցեց, միայն այս աղջիկը չէ, դեղելի աղջիկ ներկային, ովքեր ծաղիկները չվերցրեցին, բուկլետները չվերցրեցին, հիմա պարտադիր չէ պատրել գցել, հիմա այս աղջիկը տենց դեմարշի ձևով դա ներկայացրեց, բայց եկեք հասկանանք, եթե մեզ տային բուկլետը, մենք ինչ ենք անելու, գնալու ենք այլ քվերկենք, հա, եթե այսօր ես ինքս բարձրաձայն ասում եմ, որ դա Ապոլինի գործընթաց է, բաղը պատահաբար հանդիպեի, հասկացա՞ք, մետրոյում, ճիշտ է, ես մետրո չեմ նստում վարչապետի պես, բայց պատահաբար հանդիպեի, հասկացա՞ք, մետրոյում իրեն բուկլետը տալիս, կամ պատրել գցելը, կամ չպատրել գցելը, արդեն կախված է այդ իրավիճակում իմ ունեցած կամ ուղակի գցելը, կամ ուղակի ճմրտելը, հիմա ինչ որ մի ձևի պիտի իմ դիրքորոշումը արտահայտեի, հիմա տարբեր ձևի, որ այդ աղջիկն այդպես արտահայտեց, կարծում եմ ծիզախ աղջիկը բավականին ու իր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտեց, ես խիզախության մասով էլ հատուկ ասում եմ, որտեղ տեսել եմ ինչա կատարվում իր Facebook-յան էջում, ինչպեսի հասկացա ամբողջ բակը լծված է այս աղջիկան հայոյելու և տարբեր ձևի խարանելու միֆեր հորինելով և այլ և այլ, որ այս աղջիկը չեմ կարծում, որ ենքան միամիտա, որ չէ դիտակցել, որ ինչ-որ պարսավանքի է արժանանալու որոշակի ֆեյքերի կողմից և սոլվադրությամբ ունի հարազատներ, ծնողներ, հասկանում չէ, ինչ դժվար իրավիճակի մեջ է ինքը գտնվում։ Եվ այդ բուկլետները, որ ազնագրի տեսքով են դրա հետ կապված, ինչ կասեք։ Գիտեք ոնց է, հիմա կրեատիվության ինչ-որ չափ կա մեջ, այստեղ կարևորը հիմա բուկլետները Նիկոլ Փաշինյանը անձամբ չի տեսակել, ինչ-որ մեկին հանձնարարել են, այդ մեկն էլ հասկացա դրել է ինչ-որ կրեատիվություն դրսևորել է, ես միգուցե դա լավ է, միգուցե վատ է, ես խուսափեմ դա այդ մասով արտահայտվել, որովհետև ինքը մի քիչ ավելի դիզայներները կասեն, կամ պիարշիկները ավելի լավ կասեն, ինչ կանովա լավ, ու պիտի որ հետաքրքիր բան լինի, գաղափարն է ինքը իր
իրանով, այդ դրա համար էլ այսօր աղբի դույլերի մեջ մենք տեսնում ենք, հա, պաչկիկով այդ բուկլետներից թափած, որը որ բաժանվել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Հիմա այդ աղբի դույլի մեջ թափողը ու այն ճղող թափողը ինչ տարբերություն իրաց մեջ, ոչ մի տարբերություն չկա, ուղղակի այդ պահի, հա, էմոցիան արտահայտելու խնդիր կա։ Դե մեկն է վերցրել է ձեռքից, որպեսզի սկանդալ չսարքի, ուղղակի հետոյա թափի աղբի դույլը։ Ես կարծում եմ, որ մեծամասամբ այդ բուկլետների տեղը այդ աղբի դույլն է լինում, ու դրա համար հասկացար ինքը լուրջ վերաբերվել սրան ու լուրջ նայել, որ մենք ինչ-որ գործընթացներ են գնում Հայաստանում, ոչ մի գործընթացը չի գնում։ Հետաքրքիր հանդիպում էր նաև գյուղերից մեկում, որ իմ արդը տան խնդրող, հարցով դիմեց և պատասխանը։ Այո, դե տեսեք, վարչապետը երբեք ոչ մի բանի համար պատասխանատվություն չի վերցրել, ժողովուրդն էլ ինչ-որ կարծիք ունի, որ պետք է իշխանությունը գար, իշխանապողությունը հենց դրա համար էլ արել են։ Այդ նույն մարդը, որ տան հարցով դիմեց վարչապետին, ինքն հենց հեղաշրջումի մասնակից է եղել երևի թե ակտիվ, ու այդ մասնակցել է հեղաշրջմանը, որ իր տան հարցը լուծվի։ Ու այսօրվա դրության վարչապետի այդ մարդու հետ խոսելը նույն ոչխար պահելու շարունակությունն է, հիշում ենք, չէ՞, հայտնի խոսքը, որ ասեց։ Հիմա մեկին ասեց ոչխար պահեք, սրան ասեց, որ տանը հարցը դու պիտի լուծես, հա, կարա ասի, որ Հայաստանի տնտեսության հարցն է, պիտի տնտեսագետները օրինակ լուծեն կամ ժուրնալիստները, ես չգիտեմ ինչ կորոշի, որտեղ այսօրվա դրությամբ էլ եմ ասում, մենք գտնվում ենք աբսուրդի մեծ շրջանում, ու աբսուրդային իրավիճակ ինքը շարունակական է, մեկը մյուսին հաջորդող, իրադարձությունն էլ այնքան արագ-արագ են տեղի ունենում, որ մենք չենք հասցնում նույնիսկ հետևել կամ հիշել, ֆիքսել, դա մի հատ չի, երկու հատ չի, օրական ինչ-որ նոր բաներ են դուրս գալիս, ու հենց այդ նոր բաների հետևից հասկացած չենք հասցնում հենց բողոքի ծլելիությունը մարսել, պարզվում է, որ հանրակրվե պետք է անեմ, գրիչա դուրս գալիս, հանրակրվե դուրս գալիս, դե եկեք այդ ամենին հետևեք։ Բայց նաև հենց ինքը հայտարարեց հաղորդումներ, հայտարարեցին, որպեսզի ինչպեսի դեմոկրատիա բանջարաբանություն, սկսեցին հիշել դակարները, սկսեցին հիշել նաև թե ինչպես էին թվում Սիմյանի գլխարկի մեջ և կարծեմ դրա համար… Դե գիտեք ոնց է, հիմա ռեֆերենդացիա բարձրացելի կարելի է անել, կամայական իրավիճակ, նույնիսկ երբ որ քեզ սպանում են, կարելի է պոզիտիվ լույսի տակ ներկայացնել։ Սա երկրորդ խնդիրն է, ինչ դեմոկրատիայի մասին է խոսքը, ինչ դեմոկրատիա, նույն դեմոկրատիայի արտահայտումները եղել են նախկին կարգերի շնորհի, մենք բազմաթիվ տեսել ենք ոնց են տատիկները Սև Սարգսյանին ինչ-որ բաներ ասում, մեկը նրան ասում, տես այդ դեմոկրատիան նա չի որ նոր առաջացավ, միշտ էլ ունեցել ենք այդ դեմոկրատիան քաղաքացու կարծիքի արտահայտման։ Ու այսօրվա դրությամբ ինչ պետք է անել Նիկոլ Փաշինյանը, պետք է այդ աղջիկան բռնեին ծեցին, ես չգիտեմ, իր ասել այդ աղջիկի քաղաքացիական դիրքորոշումն արտահայտել, պատրելով այդ բանը, հա, ասենք ապորիմի դուխտը, ես չգիտեմ ինքը ոնց է համարում, դա ապորիմի է, թե ոչ, իմ կողմնակից այդ արդեն ինքը երևի արտահայտի իր կարծիքը։ Ու կարևորը դա արել է գիտակցված, որտեղ հետո այդ Facebook-յան post-երի տակ են կոմենտատորը ներկայացել է, ասել է, դա ես եմ եղել, որպեսզի հասկացա, թաքուն չի արել, էլի թաքուն արված բան չի եղել։ Ասել, որ դա դեմոկրատիական այսօրվա դրությամբ, հա, այդ վարչապետի մետրո իջնելն է դեմոկրատիական տնետում գնալ է, մեկնել հիշացնի իրան, որ դիրեք հիշում եք, ես ասել եմ Սերժի պրոյեկտն է, ախա ես մեծ թատրոն է, ոնց չեք տեսնում, որ դա մեծ թատրոն է, այդ մեր չկա խմբով, հա, ավտոբուսների մեջ և այլևել այդ վիճակները, մեկնել դինում ասում է, Երթուղին լավ չի աշխատում, գուցեք այդ խնդիրը։ Պես մենք այսօր հասել ենք այն մակարդակին, որ Երթուղու խնդիրը պետք է վարչապետը լուծի, հա, վարչապետը ուրիշ հարցեր չունի, ես Հայաստան ան այնքան բարեկեցիկ լավ է ապրում, որ դուք զգա արդեն ժողովրդի մեջ դեպի շիշորը հագնի, հասկացալ ու հասկանա, թե ինչ խնդիր են կա ժողովրդի մեջ, մի քիչ արդեն ծիծաղալու է այդ առնում իրավիճակը և ոգնացնում է, այսպես ասեմ, որտեղ այս սյուրեալիստական իրավիճակը երկար չի կարող ձգվի, սա անմիջականորեն անդրադառնալու է պետականության վրա, ու սա շատ կարևոր։ Արամ Վարդանյանից բնակարան, հա, ներխուժեցի ոստիկանները, պատկերը, արձագանքները, չէ։ Դե ես որքան հետևել եմ, ես թրուցիկ եմ հետևել, հասկացա, որ այն առաջի ներխուժումը բավականին դաժան է եղել եւ այլ եւ այլ, ես չգիտեմ ինչ ինքնակայացման խնդիրներ էին լուծում, որքան գիտեմ Վարդանյան Արամը ինքը քաղաքում չի, չէ, հանրապետությունում չի եւ այնտեղ երեխա կար, կին կար եւ այլ եւ այլ, հիմա ես չգիտեմ այդ ինչ վտանգավոր հանցագործ էին բռնում եւ այլ եւ այլ, երևի ինչ-որ մի ձեւի բացատրություն կտա, այս իրավիճակում երևի ամենա բանանողը, հա,
էլ ինձ ավեշտալին են, որ ինչ-որ իրեր են գոլե բնակարանից ու իրեր, որոնք կապ չունեն էլի ոչ մի բանի հետ, հա, ինչ-որ թանկարժեք իրեր են գոլե բնակարանից չէ, որքան հասկացա չէ, որ ուղում էին։ Ես իրավիճակը իրականել զավեշտալի է, որտեղ մենք նախկինում ոստիկանության կողմից նմանատիպ իրավիճակ չենք ունեցել ու չենք վստահ կարող ենք ասել, որ չի եղել նման բան էլի, որ ասենք իրեր գոլե մեզ անեն, նանեն և այլ էլ։ Ես է նախաշեմին, որ ոստիկանապետ պիտի նշանակվի, նախաշեմին կարողապատայի, ինչ-որ սենց ինքնահաստատման, ինչ-որ միատ խնդիր է, որ լուծվում է։ Չեմ հասկանում ընդհանրապես Արամ Վարդանյանի կապը այսօրվա քաղաքականության հետ և ընդհանրապես հայրենիքում ներդրում նրանելու հետ, որ հետ կամ մեր ծառց են տատրվել դրա, բայց ամեն դեպքում որտեղ չի էլ ասվում, չէ, ինչի համար հետախուզվում, չի էլ ասվում, ինչ է տեղի ունենում և այլ և այլ իրավիճակ։ Այստեղ ավելի կարևոր խնդիրներ կա և ուշադրություն շեղելու այս պահը կարծում եմ նույնպես բնորոշ այսօրվա իշխանությունը։ Պարոն Մարտիրոսյան, Քարոզ Արշավին, Նիկոլ Փաշինյանի հետ մասնակցում են նաև դուստրերը, որոնցից մեկը դեռ անչափահաս է, Շուշանիկ Փաշինյանի մասին է խոսքը։ Ինչ կասեք այս մասին, հա, Քարոզ Արշավին անչափահասների ներգրավվածության և կապված խիզախության հետ աղջկա, երկու տարի առաջ Նիկոլ Փաշինյանն էր բուկլետներ պատրում, այն ժամանակ էլ ասում էին խիզախությունների վերջո ստանդաստիրակություն է, թե խիզախություն, ինչու է հասարակությունը երկակի ստանդարտներով մոտենում նույն երևույթին։ Հանրությունը երկակի ստանդարտներով սկսեց մոտենալ իշխանապողությունից հետո, որտեղ դա թելադրվեց Նիկոլ Փաշինյանի կողմից, երբ որ բաժանվեց հանրությունը սևերի և սպիտակների, երբ որ մեր ազգը, չգիտես ինչի, Նիկոլ Փաշինյանի բերանում դարավ ժողովուրդ, ոչ թե ազգ, երբ որ այն, ով որ կողմնակից է Նիկոլ Փաշինյանի, ինքը դարավ հպարտ և ով կողմնակից չի կամ ունի այլ դիրքորոշում, ինքը անպայման դարավ ագահեղափոխական ձիշով կա, ոնց որ սկզբից մեզ ասում էին։ Ատելության խոսքը առաջին հնչեց Նիկոլ Փաշինյանից և իր թիմակիցներից, այո, հետդագարներով, սև պաստառներով և մնացած բոլոր բաներով, որտեղ կարելի է քաղաքական պայքարի մեջ մտնել։ Ընտանիքի ներմուծումը նույնպես բխեց Նիկոլ Փաշինյանից, որտեղ ազգային յուրահատության մեջ մենք չունենք ընտանիքը ներմուծել մեր գործընթացների մեջ։ Ընտանիքը դա սուրբ է, ու մենք փորձում ենք ընտանիքին ոչ մի կերպ չգտնել։ Սա նույնիսկ պատերազմական ժամանակամ, երբ որ երկու հարևան իրար հետ կրված են լինում, հա, աշխատում են ընտանիքի հետ, ընտանիքին չխառնել այդ վիճաբանության մեջ։ Նիկոլ Փաշինյանը ընտանիքին խառնեց և իր ընտանիքին, և դիմացիների ընտանիքին, հիշում եք, չէ, գալիս են երեխային, ասում էին ամաչի, որ սենց մայր ունես և այլ և այլ, ես ընտանիքին խառնել գործընթաց են սենց արինում, որտեղ եթե նույնիսկ այդ մարդը եղել է վատ դեպուտատ, եթե այդ մարդը եղել է, չգիտեմ, վատ դրսևորել է քաղաքական դաշտում, ինչ կապ ունի նրա մայր լինելը, ոնց կարելի է նրա երեխային նման բան ասել։ Սա հենց բռնության ամենակոպիտ ձևերն էին, որը որ դրսևորվեց իշխանապողության շրջանը։ Դա թելադրվեց ու դա առայսօր շարունակվում է, ու մենք այդ նույն բռնությունը տեսնում ենք նույն այդ աղջկա էջում, հա, և այլ և այլ։ Բուկլետ պատրելը դա ուղղակի ինչ-որ արարք էր, որը տեղ ունեցավ, այո, լավ հիշեցիք, ժամանակին Նիկոլ Փաշինյանը պատրեց ու շպրտեց Սերժ Սարգսյանի էսկորտի հետևից, որքան հիշում եմ, չէ՞, այսպիսի բան է։ Խնդիրը հենց այդտեղ է, որ պիտի կարողանանք հասկանալ, այդ ինչի Նիկոլ Փաշինյանի բուկլետ պատրելը կարելի էր, հա, իսկ այս աղջկա բուկլետ պատրելը չէր կարելի։ Ինչու Նիկոլ Փաշինյանին կարելի է շնաբարով դուրս պրծիկները ասել Հայաստանի ամենաբարձր ամբիոնից, հա, բայց ասենք ինչ-որ Facebook-ում գրված կոմենտի համար ինչ-որ մեկը կարա պատասխանատվության ենթարկվի։ Հա, այս երկակի ստանդարտները իրանք հենց էս է սարսափել։ Ինչու Նիկոլ Փաշինյանը կարող է դատարանների դռները փակել ու դա համարվի հեղափոխական քայլ, հա, իսկ մարտի 1-ի անկարգությունները, որը ինքը կազմակերպել էր, երբ որ Ռոբերտ Քոչարյանը փորձեց կարգի բերել այդ իրավիճակը, դա համարվի սահմանադրական կարգի տապալում։ Ու ինչի՞ մենք պետք է հավատանք, որ դա արել է Ռոբերտ Քոչարյանը, այլ ոչ Նիկոլ Փաշինյանը իր համակիցների հետ, որոնք հասկացավ տերորի մեջ էին պահում քաղաքը, հա, ինչքան ժամանակ։ Դե այս ամենը պիտի կարողանանք հասկանանք, հա, ինչի է տեղ ունեմ, ինչի մենք խոսում ենք ծննդության մասին ու փակում ենք ծննդատներ, հա, տեսեք, այս աբսուրդ է։ Նույն հարցը հնչեցրեք պարոն Ենոքյան նախ ներգրավվածության մասին, հա, Քարոզ Արշավին, Նիկոլ Փաշինյանից բացի մասնակցում են նաև դուստրերը, որոնցից մեկ անչափահաս է, սա բացի այն, որ խախտում է, ինչ կասեք այս երևույթի մասին, հասարակ։
Դե ես կարծում եմ սա առաջի հերթին ավելի շատ բարոյականության խնդիր է։ Չի կարելի երեխաներին ներքաշել այս process-ի մեջ, հա, ուղղակի չի կարելի։ Դե եթե նրանք խաշում, ի՞նչ ասեմ, պետք է ամբողջ պատասխանատվությունը իրանց վրա է, բայց էլի դուրս է գալիս, որ շատերը իրենց ոչ կողմնակիցները քաշված են, սահմանափակված են նրանով, որ ուրեմն երեխա է մասնակցում կարոզ արշավին, իսկ իրենք այս դեպքում չունեն նման սահմանափակում։ Պրոբլեմ է սա, իսկապես պրոբլեմ է, դե Փաշինյանը